Դուք դիտում եք Հեռանկարը, իսկ Հեռանկարում այսօր հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուքյանին։ Պարոն Մարուքյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք Հայաստան-Ադրբեջան պաշտոնապես հայտարարված բանակցությունների համաձայնագրի բանակցությունների ավարտի մասին։ 17 կետը համաձայնեցված է, այսինքն այն երկու կետը, որոնք որ երկար ժամանակ էր ինչ չէին հաջողում համաձայնեցնել, համաձայնեցրին։ Բայց դրան հաջորդեց անընդհատ ապատեղեկատվության տարածում ադրբեջանական կողմից։ Ինչ է սա նշանակում։ Թվում էր, թե վերջ արդեն բանակցություններն ավարտել են, հայկական կողմը կոչ էր անում տեղ, ժամ գնան եւ ստորագրեն, բայց չստացվեց։ Նախ ուզում եմ գալ համաձայնեցված տեքստի այդ հայտարարություններից, որովհետև ասում են կողմերը համաձայնեցրել են տեքստը, կողմերը չեն համաձայնեցրել տեքստը, այլ Հայաստանի Հանրապետությունը համաձայնվել է Ադրբեջանի բոլոր պահանջներին եւ վերջին երկու պահանջներին, որ երկար ժամանակ չէր համաձայնվում, նաեւ համաձայնվել է վերջին երկու պահանջներին։ Հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը ընդունել է փաստաթղթի մակարդակում Ադրբեջանի բոլոր պահանջները։ Սակայն Ադրբեջանը նաև ունի փաստաթղթից դուրս պահանջներ, որոնք այդ փաստաթղթի նախապայմաններն են։ Այսինքն, այս փաստաթուղթը որպեսզի ստորագրվի, կան նաև այլ պահանջներ, որոնք են օրինակ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոփոխության ենթարկելը, փոխելը, իսկ այստեղ խոսքը գնում է նոր սահմանադրության ընդունելու մասին, այսինքն Ալիևի պահանջով Հայաստանի ժողովուրդը գնա ընտրական տեղամասեր եւ ընդունի Ալիևի ասած նոր սահմանադրությունը, սրա մասին է խոսքը։ Եվ մյուսը նաև լուծարի ԵԱՀԿ Մինսկի խումբը, որը բերելու է նրան, որ մենք վերջնականապես ընդունելու ենք, որ մենք օկուպանտ երկիր ենք, հարևան երկիրը մտել գրավել ենք եւ հանցագործություններ ենք այնտեղ արել, դրա համար սերնդեսերունդ մեզ դատելու են, մեր ժողովրդին, մեր ժողովրդի ներկայացուցիչներին, մեր պետությանն են դատելու եւ օր ու արև չեն տալու։ Այսինքն, այս երկու կետերի կատարումը Հայաստանի պետականության կազմաքանդման մասին է ըստ էության։ Ես բառերը շատ ուշադիր եմ ընտրում, բացարձակապես չեմ բանանում, գույները չեմ խտացնում։ Սակայն Հայաստանը ինչ արեց։ Հայաստանը հայտարարեց, որ քանի որ այս երկու կետն էլ ենք ընդունել, դե եկեք ստորագրենք, իսկ Ադրբեջանը ինչ է ասում։ Ասում է, բայց կներեք, ձեռ եք առնում, ասենք, ինչ ստորագրենք։ Մենք ասել ենք, որ կստորագրենք, եթե դուք սահմանադրությունը փոխեք։ Հետեւաբար այդ միջազգային ողջույնները, որ դուք բերում եք իբր թե որպես ճնշում Ադրբեջանի վրա, կամ, չգիտեմ, հայտարարում եք, որ տեղն ու վայրը ստորագրման եկեք քննարկենք, դրանք անլուրջ հայտարարություններ են։ Պարոն Մարուքյան, բայց Հայաստանի իշխանությունն ասում է ոչ գրավոր, ոչ բանավոր, այլ որևէ համաձայնություն չի տվել Ադրբեջանը, չի քննարկել ադրբեջանական կողմի հետ։ Չհասկացա, ինչ համաձայնություն։ Նույն սահմանադրության փոփոխություն, այսինքն խաղաղության պայմանագրում կա 17 կետ, եւ դրա շուրջ են եղել բանակցությունները, եւ դրանք են քննարկվել։ Ոչ, նաեւ Ադրբեջանը ունի այլ պահանջներ, որի վերաբերյալ նույնպես Հայաստանը մտել է քննարկումների մեջ։ Եթե չմտներ քննարկումների մեջ, այլ բան։ Հայաստանը մտել է նաև դրանց շուրջ քննարկումների մեջ։ Օրինակ, ՀՀ սահմանադրությունը փոխելու հարցի վերաբերյալ բազմաթիվ հայտարարություններ կա արդեն վարչապետի, որ մենք պատրաստվում ենք փոխել մեր սահմանադրությունը։ Բայց լեգիտիմության պատճառն է բարձրաձայնվում սահմանադրության։ Դե հա, կարող է տարբեր պատճառներ բարձրաձայնվեն, կարող է ինչ-որ մեկին ինչ-որ բան դուրս չգա, բայց դա Ադրբեջանի պահանջն է։ Կապ չունի, որ չենք համաձայնվում կամ համաձայնվում ենք։ Կարևոր է այստեղ մեր սահմանադրական դատանի որոշումը, առ այն, որ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունը չունի որևէ տարածքային պահանջ իր տեքստի մեջ, հարևան որևէ երկրից, այդ թվում նաև Ադրբեջանի Հանրապետությունից։ Հետևաբար կարիք չկա մեր սահմանադրությունը փոխելու։ Սա է մեր պատասխանը լինելու եւ սա պետք է լիներ եւ սա պետք է պնդվեր, բայց համ սա կա, համ հայտարարվում է, որ դե կփոխենք, համ հայտարարվում է, բայց որ 26 թվականից հետո կփոխենք, բան, Ադրբեջանը չի մտնում այդ դաշտ։ Նրանք ասում են, դե երբ որ կփոխեք, այն ժամանակ այս փաստաթուղթը կստորագրենք։ Բայց ամեն դեպքում այս փաստաթուղթը, որ ինչ որ մի երանիություն է ներկայացում, որ ստորագրենք, ես նորից եմ ուզում ասել, էլի, սա Հայաստանի Հանրապետությունը հաշմանդամ դարձնող փաստաթուղթ է, խոսքը գնում է համաձայնեցված տեքստի մասին, որովհետև այլևս երբեք մենք չենք կարող որևէ դաշնակցային ֆորմատում մեր երկիրը պաշտպանել։ Ինչ է սա նշանակում։ Ապագայում, որ մենք ուզենանք ֆրանսիական ռազմաբազա բերել Հայաստան կամ հայ-ֆրանսիական զորավարժություններ իրականացնել, օրինակ, հայ-ադրբեջանական սահմանին մոտ, իսկ մեր երկիրը փոքր երկիր է, ոնց էլ պտտվենք այդ սահմանի մոտ ենք հայտնվելու, մենք չենք կարող նման բաներ անել։ Ոչ Միացյալ Նահանգների հետ, ոչ ՌԴ-ի հետ, ոչ Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այսինքն դրանով Հայաստանի ինքնիշխանությունը նվազեցվում է։ Այսինքն մեր իշխանությունները համաձայնվել են մի կետի շուրջ, որի համար ժողովրդի կողմից մանդատ չունեն, սահմանադրությանը հակասում է այդ ինքնիշխանության նվազեցումը եւ նման իրավունք չունեին նման համաձայնության տալու։ Բայց մարդիկ ասում են, մենք համաձայնություն տվել ենք, անգամ տալուց հետո էլ չի ավարտվում այդ մղձավանջը, որովհետեւ երբ որ դու զիջում ես քո իրավունքները, որպեսզի ստանաս անվտանգություն, դու համ զրկվում ես իրավունքներից, համ անվտանգությունից։ Հայաստանի իշխանությունն ասում է, այդ փաստաթղթում որևէ միակողմանի կետ չկա։ Այսինքն բոլոր կետերը վերաբերում են թե Ադրբեջանին եւ թե Հայաստանին։ Եղավ։ Այդ բան կա, այն որ Facebook-ում բանում գրում են, որ ասում են օք ջան։ Եղավ, շատ լավ։ Շատ բան են ասում, որ ասում են ինչ։ Այսինքն ես ասում եմ այն ինչ որ իրականությունն է, Հայաստանի իշխանությունը նաև պնդում էր ժամանակին տարբեր հարցերի վերաբերյալ նարատիվներ, որոնք հօդս են ցնդել։ Կարմիր գծեր էր հայտարարվում, որոնք հօդս են ցնդել, չկա։ Նույնն էլ դրա վերաբերյալ։ Այս ես մի հարց տամ։ Եթե Ադրբեջանը դեռևս որևէ փաստաթուղթ մեզ հետ չստորագրած, կարողանում է Հայաստանի զենքի գնումը կասեցնել եւ դրա մասին պրես ռելիզ է տալիս, եւ Հայաստանում չկա իշխանության ներկայացուցիչ, որ կտա մեկնաբանություն, թե այդ ինչա տեղի ունեցել։ Ինչ են հիմա խոսում, որ բանը, մենք է կարող ենք իրանցից բան պահանջել։ Թող մի օրինակ բերեն, որ բան են պահանջել Ադրբեջանից եւ դա տեղի է ունեցել։ Ինչ է նշանակում դա բան են, երկկողմանի են։ Ի՞նչն է երկկողմանի։ Օրինակ Ադրբեջանը կարիք ունի իր տարածքում որևէ երկրի երրորդ ուժեր բերի։ Իր բանակը իրան բավարար չի։ Հայաստանը կարիք ունի։ Հայաստանը կարիք ունի բանակը վերականգնելու, Ադրբեջանը դրա դեմ է։ Հայաստանը կարիք ունի ռազմական գործընկերություն դաշնակիցներ ունենալու, Ադրբեջանը փաստաթղթով հասել է նրան, որ Հայաստանը հրաժարվել է իր իրավունքներից։ Ինչ վերաբերում է Թուրքիայի, ձեր ասածով, նրանց բանակները ինտեգրված են։ Թուրքական բանակը ուր էլ մտնի, Հայաստանից ով է գնալու պահանջի, որ դուք իրավունք չունեք մտել եք։ Որ մարմնին է դիմելու Հայաստանը, որ բանա, այդ պայմանագիրը խախտվել է։ Ինչ մեխանիզմներով է դիմելու, եթե Հայաստանը հրաժարվել է երաշխավորի ինստիտուտից, չի պնդում երաշխավորի ինստիտուտ ունենալը պայմանագրի, չի ուզում դատական վեճերով իր խնդիրները լուծի։ Ոնց է էլի, ոնց է այդ հարցերը բարձրացնելու, որ ասում են բանը երկկողմանի է։ Ի՞նչն է երկկողմանի։ Ո՞րն է ձեր առաջարկը այս դեպքում։ Ինչպես պետք է, որ ճանապարհով պետք է գնալ։ Դուք ո՞րն եք տեսնում հարցի լուծումը։ Իմ առաջարկը հետևյալն է, որ այս մարդիկ այլևս իրենց սպառել են, չեն կարող որևէ կերպ հանգել ոչ խաղաղության, ոչ որևէ համաձայնության Ադրբեջանի հետ, եւ նրանք ուղղակի ամեն օրը ձգում են, որ շարունակեն մնալ այդ նույն աշխատասենյակներում եւ կառավարական առանձնատներում։ Չեն կարողանալու ոչ մի բան անել։ Հայաստանին պետք է ռեստարտ, եւ դա կարող է լինել միայն ընտրությունների միջոցով։ Իմ առաջարկը հետեւյալն է, որ պետք է հայտարարվի անկեղծ, որ մեր բոլոր նախաձեռնությունները մենք ձախողել ենք, սիրելի հայրենակիցներ, մենք խաղաղության օրակարգը ձախողել ենք եւ մենք հեռանում ենք, թող ժողովուրդը կձևավորի նոր իշխանություն, նոր բանակցողներ կգնանք խոսան։ Օրինակ, եթե ես լինեմ նոր բանակցողը, հենց հիմա մենք ունենք սեղանի վրա դրված փաստաթուղթ, որը կոնկրետ լուծում է խնդիր, որի արդյունքում Ադրբեջանը չի կարողանալու հարձակվել մեզ վրա եւ նոր տարածքներ գրավել։ Այ կմանրամասնեք։ Սակայն Ադրբեջանը հենց հիմա պատրաստվում է նոր հարձակման, այդ կրակոցների վերաբերյալ տեղեկություններ տալով եւ այլն եւ այլն։ Տեսեք, Ադրբեջանը շարունակում է պնդել, որ մենք պարտավորություն ունենք չկատարված նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետով։ Հայաստանի Հանրապետությունը այդ թեմայով չի ասում, որ Ադրբեջան, դու ունես նույնպես պարտավորություններ, եւ քանի որ պարտավորությունները միակողմանի այլևս առ ոչինչ են դարձած, չկան, չկա Լեռնային Ղարաբաղը, չկա Լաչինի միջանցքը, մենք ունենք 150 հազար փախստականներ, մեր ռազմագերիներին դատում են ադրբեջանական դատարաններում եւ բանտերում նրանք նստած են, հետեւաբար մենք պահանջում ենք եռակողմ հարթակում բանակցություններ, հետ բերել եռակողմ հարթակում բանակցությունների, պնդել այս պնդումները եւ ասել, որ ունենք երկու տարբերակ։ Տարբերակ A՝ կամ վերականգնվում այն ինչ որ կար, կամ դրա կեսն էլ որ վերականգնեն, որ անհնարին արդեն դառնում է սպային։ Ուրեմն փաստաթուղթը գոյություն ունի, ուրեմն մենք է ունենք պարտավորություններ, կամ եթե չի վերականգնվում, այսինքն 150 հազար մարդ չի գնում մտնում Լեռնային Ղարաբաղ ապրելու իր իրավունքներով, ռուսական խաղաղապահ ուժերը չեն գնում մտնում այդ տարածք անվտանգություն ապահովելու։ Եթե դրանք տեղի չեն ունենում եւ Լաչինի միջանցքը բաց չի Հայաստանի համար կապ պահպանելու իմաստով, անխոչընդոտ, այնպես ինչպես որ կար։ Հետեւաբար այդ 9-րդ կետի պարտավորությունը առ ոչինչ է։ Եվ ՌԴ նախագահը, որպես արբիտր այդ թեմայի, Հայաստանի պահանջով պետք է ասի եւ պետք է այդ բանակցությունների արդյունքը լինի այն, որ կամ երեքով հռչակում են, որ այս փաստաթուղթը առ ոչինչ է եւ ապաշրջափակման ընդհանուր տարածաշրջանային տրամաբանությամբ կլինի ապաշրջափակումը, հա, կամ փաստաթուղթը գործում է, իրենք է ունեն պարտավորություններ, մենք էլ եւ սկսում ենք այդ պարտավորությունները կատարել։ Հիմա Հայաստանը չի անում սա, որը բերելու է մեր նկատմամբ նոր հարձակման եւ նոր օկուպացիայի։ Հասկանում եք, ես հասկանում եմ, որ գնալ բանակցությունների նման բան բանակցել, դա պատասխանատվություն է։ Ես որ ասում եմ, ես պատրաստ եմ այդ պատասխանատվությունը ստանձնել։ Մեր իշխանությունները ոչ մի թեմայով չեն ուզում պատասխանատվություն ստանձնել։ Ուզում են թողեն, ձգեն, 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 վերջում կլինի հարձակվում, ներխուժում, գրավում, օկուպացիա եւ կասեն՝ ժողովուրդ ջան, դե տեսակ աշխարհը վատնա, մեր բոլոր դաշնակիցները մեզ խաբեցին, բոլորը մեզ գցում են, ոչ մի բան մեր մոտ չի ստացվում։ Մի հատ հարց էլի, որ եթե այդքան անճար մարդիկ են, անճար մարդկանց մենք ինչի ենք պահում, որ մեր խնդիրներով զբաղվեն։ Անճար երբ որ դուք ասում եք, երբ որ դուք ասում եք դիմել Ռուսաստանին, դիմել Վլադիմիր Պուտինին նման առաջարկությամբ եւ այլն եւ այլն, հակառակ կողմից պնդում են, ասում են, դե լավ, դաս չեղավ են ինչ որ եղավ դրանից առաջ։ Ռուսաստանը այստեղ էր, չէ, հողի վրա էր, կային խաղաղապահներ, շատ լավ։ Մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, սառեցված չէր մեր մասնակցությունը, բայց Հայաստանը ինքնիշխան տարածքից օկուպացվեց, բայց ՀԱՊԿ-ը որևէ գործողություն չարեց։ Ինչ արեց Ռուսաստանի նախագահը։ Ես ՀԱՊԿ-ի մասին չեմ բան առաջարկում։ Մենք ունենք փաստաթուղթ։ Եթե դաս ա եղել, պետք է վարչապետը իր ստորագրությունը հետ կանչեր։ Ուրեմն ինքը գիտի, որ այտենց չի եղել այն ինչ որ դուք ասում եք։ Ինքը անգիր գիտի, որ այտենց չի։ Այսինքն այն ինչ նարատիվներ տարածված են, հիմա դուք ինչ որ ասում եք, չէ՞, բոլորը կիսաճշմարտություններ են։ Մեջը ճշմարտություն էլ կա, կեսն էլ սուտ է։ Եվ մեր իշխանությունները անգիր գիտեն, որ դա կիսասուտ է, բայց ինչի՞ է պետք է կիսաստերը տարածել։ Որովհետև եթե ամբողջ ճշմարտությունը իմացվում է, որի մասին ես խոսում եմ, պարզվում է, որ այդքան էլ այդպես չի, պարզվում է, որ մեղավորության մեծ բեռը կմնա մեր ուսերին, մեր իշխանության ուսերին։ Հետևաբար, որպեսզի այդ մեղավորության բեռը չմնա մեր ուսերին, գցում ենք այնտեղ բանի, Ռուսաստանի գրպանը, Ֆրանսիայի գրպանը, Ամերիկայի գրպանը, ՕԴԿԲ-ի գրպանը, ու տենց, որ վերջում մենք անմեղ դուրս գանք։ Հիմա ես ձեզ էլ եմ ասում, եթե իրենք ճիշտ էին ասում, իրանք այս փաստաթուղթը պիտի հայտարարեին, առ ոչինչ ստորագրություններ հետ կանչած լինեին։ Որ դա չեն արել, իրանք անգիր գիտեն, որ իրանք սուտ են խոսում եւ այդ ինչ որ ասում են կիսաճշմարտություններ են։ Ավելին ասեմ, այն ինչ որ նկարագրվում է, չէ՞, որ թերություններ ա եղել, այո, թերություններ ա եղել, բայց դու լավ այլընտրանք չունես։ Դրա լավ այլընտրանքը ո՞րն է։ Չկա այլընտրանք։ Այլընտրանքը դեռ նա, որ գալու են գրավեն, որ գրավեն իրանց պայմաններով են գրավելու, որ գրավեն իրանց պայմաններով եւ հողի վրա եղած իրողություններով հետդ խոսելու են։ Անգամ եղած համաձայնեցվածը թղթեր ասելու են, այլևս առ ոչինչ են։ Եկեք նորից նստենք, նորից խոսանք։ Հասկանում եք։ Որպեսզի չհարձակվեն, չգրավեն եւ դու կարողանաս բանակցություններով խուսափել այս պրոցեսից, միակ ֆորմատը եռակողմ հարթակն է, ուրիշ հարթակ չկա։ Մակրոնի հետ ունենար ստորագրած, կասեի Մակրոնի հետ արեք։ Դոնալդ Տրամպի հետ ունենար ստորագրած, կասեի Դոնալդ Տրամպի հետ արեք։ Չունենք ստորագրած։ Այդպես է ստորագրվել, էդ է այդ փաստաթուղթը, վատնա, ինչա, ոնց է, ինքը միակ մեխանիզմն է։ Հիմա կամ իրան օգտագործում ենք, կամ թողնում ենք հաջորդ պատերազմը լինի։ Հիմա մեզ հետևողական կերպով տանում են հաջորդ էսկալացիային։ Հաջորդ էսկալացիային, որ էլի իրանք չլինեն մեղավոր, որովհետև պետք է մտնեն բանակցության մեջ, բայց դրա համար պատասխանատվություն պետք է ստանձնեն։ Որպեսզի պատասխանատվություն չստանձնեն, ասեն Ադրբեջանն է մեղավոր, սա նա, կրկնվում եմ։ Դրա համար սենց թողում են ինքնահոսի։ Այդ ինքնահոսին ա բերել սեպտեմբերի 19-ի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Ինքնահոսի թողում ես, վերջում հարձակվում են։ Էսա։ Այդ ինքնահոսին ա բերել 20-20 թվականի 44-օրյա պատերազմը, որ սեղանի վրա խաղաղության փաստաթուղթ ա եղել, ոչ մի բան չի արվել խաղաղության փաստաթուղթը կյանքի կոչելու համար։ Ինքնահոսին ա դա բերում։ Պարոն Մարուքյան, ստեղծված իրավիճակը առհասարակ վերլուծելով վերջին շրջանում կան վերլուծաբաններ, ովքեր պնդում են, որ առհասարակ Ադրբեջանը ինքն իրենով չի կարող որևէ գործողության դիմի եւ այդ գործողության դիմելու համար պետք է նաեւ, այսպես ասած, աշխարհաքաղաքական կոնսենսուս։ Նորից եմ կրկնում, դա որոշ վերլուծաբանների, փորձագետների տեսակետներն են։ Հիմա դուք պնդում եք, որ Ադրբեջանը հող է նախապատրաստում հարձակման համար։ Այսինքն դուք կարծում եք, որ այդ աշխարհաքաղաքական կոնսենսուսը կամ անհրաժեշտություն չի կամ էլ կա։ Ադրբեջանն այնքան ինքնուրույն երկիր է, որ կարողանում է Հայաստանին պարտադրել պայմաններ ընդունել, որ կարողանում է այնպես անել, որ Հայաստանը զենք չգնի։ Այդքան ինքնուրույն երկիր է Ադրբեջանը։ Հետևաբար վերլուծաբանները թող հապուշ-հապուշ ստեղ այնտեղ չխոսեն։ Էս մեկ, մեր ժողովրդին խաբեն ամեն օր, բանը մոլորեցնեն, տանեն հաջորդ պատերազմին ու կոտորածին։ Եւ հաջորդը, իսկ ով է ասել, որ հենց հիմա չկա միջազգային կոնսենսուս։ Ով է ասել, որ չկա միջազգային կոնսենսուս, եւ արդյոք միջազգային աշխարհակարգը այնպիսին է, որ պետք է միջազգային կոնսենսուս։ Կարող բացարձակ պետք չի միջազգային կոնսենսուս, եւ Թուրքիան բավարար է, որ իր աջակցող լինի, ինքը իր խնդիրները լուծի։ Գիտեք, բաներ են խոսում, բաներ են մեկնաբանում, բան, որ իրողություններից կտրված է, իրականության հետ կապ չունի։ Այնքան սուտ, ինչքան մեր ժողովրդին է հրամցվում, այդ դոզայով ես չեմ պատկերացնում, ասենք, հնարավոր չի որևէ բան փորձել ճշմարտությունը փնտրել։ Դա համար է շատ բարդ խոսքը մարդկանց տեղ հասցնել։ Էս է։ Իսկ դուք ամերիկացիների կողմից վերջին շրջանում ակտիվություն տեսնում եք ներգրավելու փորձեր կամ ներգրավվածություն հայ-ադրբեջանական բանակցություններում։ Գոնե թե զանգ եղավ, հայտարարություն եղավ։ Տեսեք, հայտարարություններ, զանգեր կլինեն, կողջունեն, կասեն բան, բայց իմացեք մի բան։ Միացյալ Նահանգների այսօրվա վարչակազմը ժամանակ կարող է ծախսել այնտեղ, որտեղ կարող է ունենալ կոնկրետ գործարք եւ կոնկրետ արդյունք։ Հայաստանի պարագայում արդյունքի միտված պրոցեսը պրոադրբեջանական է։ Եթե ժամանակ ծախսեն, Ադրբեջանի համար է լավ լինելու։ Ավելի լավ է, խնդրենք, ժամանակ չծախսեն։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանը խաղում է տարածաշրջանում որպես հակաիրան։ Պետք է հասկանալ իրողությունները։ Հետևաբար այս պահին նախ որևէ ձևով ես չեմ տեսնում, որ ժամանակ ծախսում են մեր պրոցեսի նկատմամբ, եւ երկրորդ, այդ ադմինիստրացիան այն ադմինիստրացիան է, որ սիրում է կանգնել հաղթողի կողքին։ Ով է այս պրոցեսում հաղթողը։ Ալիևը։ Ուզում ենք անպայման այնպես անենք, որ գնան կողքը կանգնեն։ Բայց չէ՞ որ հենց զանգ եղավ Ադրբեջանին եւ ասվեց, որ պետք է ստորագրվի, այսինքն խաղաղության պետք է հասնել հիմա եւ ազատ արձակել բոլոր գերիներին։ Եվ ինչ։ Ստորագրեցին։ Ազատ արձակեցին։ Դա հետևանքներ չի կարող ունենալ, ասես։ Բացարձակ։ Դա ռուսերեն ասած բանա, դիժուրնի հայտարարություն է։ Դա ժամանակի ծախս չի։ Ժամանակ ծախսել նշանակում է բանակցություններ կազմակերպել, բանագնաց ուղարկել Երևան, բանագնաց ուղարկել Բաքու, սանկցիաների սպառնալիք տալ, որ եթե ազատ չարձակեք, սանկցիաներ կիրառենք։ Ինչի՞ մասին ենք խոսում։ Իսկ դուք առհասարակ համաձայն եք Եվրոպական միության դիտորդների դուրսբերմանը Հայաստանի սահմանից, որտեվ ասում են նաև նույն այդ շատ մասնագետներ, որ դա է նաև ինչ որ չափով անվտանգության երաշխիք տալիս հիմա, որ հարձակումը անմիջապես չի լինում։ Եվրոպական միության դիտորդների ներկայությունը դա զուտ երրորդ աչք է, երրորդ ականջ, աչք, մոնիտորինգ է, բայց անվտանգության երաշխիք չէ, որովհետև նրանք այստեղ են կրակում էին Երասխի վրա եւ թույլ չտվեցին գործարան այնտեղ կառուցվի, նրանք այստեղ են ամեն օր էլի կրակում են, շարունակում են կրակել։ Բայց հարձակում չի լինում։ Այսինքն հարձակում ինչ է ճակում, եթե կրակում են, դա հարձակում է։ Մեր ժողովրդին համոզել են, որ եթե քո վրա կրակում են, դա հարձակում չի։ Ժողովուրդ ջան, երբ որ մեր վրա կրակում են, դա հարձակում է։ Դուք քիչ առաջ որ հարձակման մասին եք խոսում, այդ կրակոցի մասին եք ասում։ Ոչ, ես ասում եմ ներխուժում, օկուպացիա։ Դրանք ուրիշ ստադիաներ են։ Երբ որ քո վրա կրակում են, դա հարձակում է, դա հանցագործություն է։ Երբ որ դու լռում ես, որ քո վրա կրակում են եւ պրես-ռելիզ չես տալիս, դու օգնում ես հանցագործին, որ նա չպատժվի եւ շարունակի իր հանցագործությունը անպատիժ կատարել։ Մեր պաշտպանության նախարարը ինչ ասում, ասում է, երբ որ կլինեն վտանգավոր կրակոցներ, մենք կասենք։ Այսինքն նա չի ասում, որ չեն եղել կրակոցներ, ուշադիր եղեք։ Ասում է, եթե կլինեն վտանգավոր կրակոցներ, մենք կասենք։ Սա նշանակում է, որ այսուհետ կրակոցները բաժանվում են երկու խմբի. անվտանգ կրակոցներ եւ վտանգավոր կրակոցներ։ Ճիշտ եմ հասկանում։ Ոնց կարելի է նման բան մեզ համոզել։ Հիմա հետ գալով Եվրոպական միության դիտորդական առաքելությանը, քանի որ մենք ինքնիշխանության շրջանակներում ենք, մենք որոշել որ բերենք։ Հետևաբար ցանկացած բան, որ մենք ենք որոշում, ես դրա կողմնակիցն եմ այդ իմաստով։ Միայն այն, որ Ադրբեջանը ասում է, որ դուք այլևս չեք որոշելու ձեր տարածքում ինչ անեք, միայն դրա համար բավարար է, որ ես դեմ լինեմ այդ երրորդ ուժերի կետի համաձայնեցմանը։ Միևնույն ժամանակ մի բան էլ ասեմ։ Օրինակ, եթե Հայաստանը համաձայնվեր, որ հիմա դուս գալիս, հիմա օքեյ ենք, թող դուս գան, խաղաղության պայմանագիր ենք կնքում, անվտանգության երաշխիքներ տվեք, մեխանիզմ կլինի, երաշխավոր կլինի, ես բավականին բան կլինի, գոհ կլինի եւ չէի քննադատի։ Բայց ի՞նչ է տեղի ունենում։ Ապագայի վերաբերյալ պարտավորությունը։ Այսինքն, քանի դեռ չի ստորագրվել, դուք գոհ կլինեիք, որ ամեն դեպքում դուրս գային։ Դեռ չկա, փաստաթուղթ չկա, ստորագրված չկա, հիմա դուրս գային։ Չէ, դուք ինձ սխալ հասկացաք։ Ես ասում եմ, եթե այս պահի վերաբերյալ լիներ պահանջը, որ հիմա դուրս գան, ստորագրենք, ես չէի քննադատի։ Կասեի, որ հենց այս պահի մասին է խոսքը գնում, վաղը մյուս օրը ստորագրվի դուրս գան։ Ոչ, դա չեն ասում։ Ասում են ստորագրվի դուրս գան, ապագայում էլ իրավունք չունեք երբևէ որևէ ուժ բերեք։ Այսինքն ձեր թոռներին, ձեր ծոռներին, մեր բոլորի սերունդներին արգելում են ապագայում ինքնուրույն որոշում կայացնել մեր տարածքի վերաբերյալ։ Եվ վերջում, քանի որ դուք հարցի լուծումը տեսնում եք ըստ էության նոյեմբերի 9-ի փաստաթղթին վերադարձով եւ եռակողմ այդ փաստաթղթի շրջանակներում բանակցություններ վերսկսելով, այստեղ տեսեք, վտանգներ այդ փաստաթղթում չկան, մասնավորապես նույն այդ միջանցքը, որտեվ ո՞րն է Ադրբեջանի կռիվը, չէ՞, ասում են հենց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է։ Ադրբեջանն էլ ասում է, ես կողմ եմ վերադառնանք այդտեղ, որտեվ միջանցք կա։ Բայց այնպես էլ չի, որ ռուսական կողմը միշտ հերքել է կամ ասել է, չէ, այդտեղ միջանցք չկա, չպիտի բանակցվել։ Երկու շաբաթ առաջ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարություն է արել, որ նշված ճանապարհի վերաբերյալ իրենց դիրքորոշումը նույնական է Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշման հետ։ Հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Այսինքն Հայաստանում անդադար սուտ է քարոզվում, որ իբր թե բոլորը Ադրբեջանի կողմից են եւ ուզում են Ադրբեջանի հետ այդ միջանցքը վերցնեն։ Չկա նման բան։ Մեր շահերը համընկնում է այդ իմաստով եւ մենք կարող ենք ներգրավել եւ պաշտպանվել։ Սակայն մենք ինչ ենք անում։ Մենք հրաժարվում ենք մեր շահերը համընկնող ուժերից, նույն Իրանի Իսլամական Հանրապետության ՌԴ-ի հետ համագործակցությունից, որի արդյունքում մտնելու են գրավեն։ Այսինքն սա տեղի ունենալու։ Եվ դες ասեմ, ոչ միայն գրավելու են, այլ նաև ադրբեջանցիներին վերաբնակեցնելու են։ Ինչը նոյեմբերի 9-ի փաստաթղթով չկա։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով միայն վերադարձ որ կա, չէ, վերադարձ փախստականների, մեր ժողովրդի մասին է, Հադրութի բանի։ Ադրբեջանցիների վերադարձի մասին խոսք չկա։ Այսինքն հիմա այդ փաստաթուղթը մենք ռետրոսպեկտիվ հետադարձ հայացքով ենք նայում, չէ՞։ Բայց հիմա եկենք համեմատենք այսօրվա համաձայնեցված այս փաստաթղթի հետ, որն է լավը։ Կարծում եք նոյեմբերի 9-ին է։ Վստահ եմ, ոչ թե կարծում եմ, վստահ եմ։ Անգամ նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախապայման չի եղել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքում Լեռնային Ղարաբաղի տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի։ Քառակուսի կիլոմետրներով են էլ, որը որ ի պատասխան Ադրբեջանը մեզ չի ճանաչել եւ մինչեւ այսօր էլ չի ճանաչում։ Նաև ձեզ ասեմ, որ հայտարարում են, որ Ադրբեջանը մեր տարածքային ամբողջականությունը ճանաչել, դա էլ է սուտ։ Դա էլ է սուտ։ Անդադար սուտ է քարոզվում։ Ադրբեջանը չի ճանաչել։ Չկա այդ, դուք ծանոթ եք բովանդակությանը, չկա այդ համաձայնագրում։ Ես ծանոթ չեմ այդ բովանդակությանը, ես նկատի ունեմ համաձայնագրի մասին չեմ խոսում, համաձայնագրը ստորագրված չի։ Որ ասում են այս պահին նրանք ճանաչում են, նրանք ճանաչել են, Պրահայի փաստաթղթով են ճանաչել, հետո դելիմիտացիայի բանով, կանոնակարգով են ճանաչել, չէ՞, դա չի իրականության համապատասխանում։ Շնորհակալություն։ Որովհետև քառակուսի կիլոմետրով չեն ճանաչել։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռանկարում Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուքյանն էր։